Սիրելի հետևորդներ, եւս մեկ անգամ բարև ձեզ, սելի ես ձեզ հետ եմ, այսօր էլի սիրուն լավ ճաշ կփենք, բայց մի անգամից ասեմ, որ մեր հյուրը այսօր, գիտեք, այսպես մնայուն արժեք է, մնայուն արժեք է, որովհետեւ ազգանունը Մնացականյան է, մենք բոլորս կգնանք, չենք լինի, բայց ինքը միշտ մնալու է, որովհետեւ հենց ազգանունը արդեն ամեն ինչ ասում է։ Թե ով է լինելու, երկու րոպեից կասեմ, ասեմ, որ բորշ ենք սարքելու այսօր, բորշը այն բորշը չի, որ տատիները միշտ սարքում են, մի փոքր իմպրովիզացիա եմ արել, մտածել եմ, թե ինչպես կարելի անել, որ տարբերվի այլ բորշերից, այո, եւ մի գաղտնիկ էլ բացեմ, մեր հյուրը չի սիրում բորշ, չի սիրում, որովհետեւ չի կերել իսկական բորշ։ Համոզված եմ, որ ձեր մեջ էլ կլինեն մարդիկ, որոնք որ չեն սիրում բորշ, բայց այս բորշը, որ սարքեմ, հաստատ դուք ձեր մամաներին եւ կանաց ուղղակի կստիպեք, որ դրանք սրանից հետո բորշը պատրաստեն հենց այդպես։ Հիմա բոլոր ինգրեդիենտները այդպես ասած կան, եւ ես կկանչեմ մեր մնայուն արժեքին այսօր, մեր հյուրն է Լալա Մնացականյանը։ Լալա Լարա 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 Լարա, դուրը պիտի բացվի գավանեքով, մերնելուս որը չէ, գիտեմ, եկավ Լալա Մնացականյան ստուդիո։ Իս վախենալու ձայնով չես կանչում, որ վախենասու գասու։ Լալա Մնացականյան դժվար թե ինչ-որ բան վախեցնի, այո, ես համոզված եմ, բարև Լալա ջան, շատ ուրախ եմ, որ ինձ հյուրն ես այսօր դու, լսել եմ, որ դու բորշ չես սիրում, հատուկ եմ տոնեմ նես բան, որ չի սիրում, բայց ոչինչ։ Բայց ոնց ես գլխի ընկել։ Ես չէի ասում։ Գլխի վրա անգա ու հասկացա, որ դու ոչ ես սիրում։ Ինձ ասեցին ուղղակի, «Վայ, դալան չի սիրում բորշ», ասի դե ուրեմն հայց բորշը սարքելու են։ Լալա ջան, համոզված եմ, ես բորշը ո՞ս սարքենք, հետո քո դուրս շատ կգա եւ ասած դու բորշ կսարքես։ Հա, որովհետեւ ես տեսնեմ ծեր մի բան կա, որ ես բորշի մեջ երբեք չեմ դնում։ Ահա, ես ասում եմ, որենց ենք բորշում լուրես։ Վերցնում ենք դանակները։ Իսկ հարմար է, որ օրինակ սա մեկի տանը տեսել եմ, իսկ թիմը հիչ հարմար չի։ Հարմար։ Ի՞նչ, հարմար է, գիտես ինչ։ Հետո դու մեծ հոպս է տեսանու բրոմ նստում ես։ Բայց հիմա մի բան ասեմ։ Ուրեմն կես ժամ անհարմար կտրտում ես, որ մի րոպե հոպ հարմար ես անես։ Ինչի՞ եմ ուղադիշ։ Սակես։ Եթե չես ուզում կտրտես, ասես ասած սոխ։ Ինչ կտրտեմ։ Ապա կարող ես կտրտել քալամ։ Կաղամբ, բանն էլ, կարտոֆիլն էլ։ Լավ, կարտոֆիլ կտի, ես էլ ես եկա դեր ջայնա։ Չէ, չէ, կաղամբը ես լավ եմ կտրում։ Հա։ Փարագ, երգար։ Բարա երգար, երգար։ Իմս քեսը ես կտրեմ, որ հեշտն է, հետո դուք շարունակ։ Էս մաքուրա, չէ՞ արդեն, կարող եմ չէ, արդեն կը պայեմ կեղտերը վրա իհանց։ Սյո։ Այս մաքուրա, եթե դեռ ավելին, ես ուրեմն մի անգամից, որպեսզի եթերային ժամանակ ափսոս է, էլի զար ծորկեն տեստեր բան ոնց, դեռ կա բազուկ, որ բորշի անկոկտելի հներից է կարտացած համար մասն է, նաև կա գազար։ Ара, да я си мерне лоро, чки демели. Спасик, ла. Спасик, тесте хена. Спасиш. Спаси я за хена лизен. Ми авли мизен. Эско мари. Ես քեզ ասում եմ։ Սիրիջան, ես քեզ շատ սիրում եմ, դու լավն ես։ Երբեք չես ասել, որ դու ինձ սիրում ես։ Բայց դու դա տեսնելուց հետո գիտես, ինչքան սիրեցի քեզ։ Սիրեցի, խնդրեմ, կտրիշ։ Վախիցա։ Էն ուրիշ կտրելու բան չկա, սոխը, լավ, սոխը։ Անհանգստաց առողջությանս ու կյանքիս համար։ Բացարձակ է ճանաչում համար։ Իս դեպրոցները սով է հնարի։ Ուզում ես հանի առանց զերոց աշխատի։ Չէ, որտեղ չէ, ինչի ես շուն հաճացնում, արա էլի։ Ահա։ Նաև մի անգամից ծորխում ենք մենք, այսպես ասած, սոխը։ Ահա, հեսա լացել եմ, սպասի լացելու եմ։ Իստու արա։ Ես չարեցի, հա։ Չկարեցի, այս, վայ, վայ, այս։ Սուրնուցուվ չէ կարում։ Ես հիվիկվա կնանիք։ Հիտվանիք։ Դե գիրեք ինչ արվեստագետները բոլոր այդ։ Ով ասաց, ես շատ լավ համով բաներ եմ պատրաստում, արի մեր տուն ծվացեն, աղցանը։ Հա, շատ։ Իմիջալ ոչ, եթե դու ուզում ես իմանալ, այդ կինը լավ է պատրաստում թե չէ, կեր նրա աղցանը։ Հա։ Եթե համով է, ուրեմն վերջ։ Եթե համով է, ուրեմն տեղաշորի մեջ էլ լավ։ Այտենց, հա։ Դե գիտես ինչ, մանրամասներ կան, ես եթերով չեմ մանրամասում։ Բայց մենք բոլորս հասկացանք, այո։ Բոլորս։ Իսկ ո՞նց է սիրում կարտոֆիլը։ Այսպես կուբիկով թե ավելի մանր։ Կուբիկով կարաս անես, Լալա ջան։ Այո, այս երկարությամբ թե սենց էլ մեջտեղից նայ։ Այո, Լալա, այնքան հարցեր ես տալի, կտրի էլի սպոնես, կտրի։ Ուզում եմ դուր գամ, է։ Յա, դու ինչ էլ չանես, դուր գալիս ես, կարող ապա թե առաջ։ Ահա, այս դուր ո՞նց ես ուզում։ Չէ, հետո գիտեմ, հետո խոսելու ես, կտրել չգիտի, ես չգիտի, այն չգիտի, всё լավ։ Դե մայր դա քեզ բան։ Դա իսկ ամուսին քեզանից գող, հա։ Շատ։
Հա։ Տարբերակցություն։ Մի անգամից ասեմ, Հարութ Մովսեսյանը Լալա Մնացականի Նանյանի ավուսինը չի։ Այդ վաղուց գիտեն արդեն բոլորը։ Սա չգիտեն, դա ցավը տալու։ Իմ մոտ ջահել են սա։ Բայց գիտես, թե իսկական դեպք է եղել, ուրեմն տարիներ առաջ էր, մեկը մտեցավ շուկայում էինք, ինչ մեկը մտեցավ սենց հարեց։ Ավուսինը ո՞նց է։ Աստծո լավ է։ Հա, Հարութը շատ լավ է։ Աստծո, հա, բայց Հարութը իմ ամուսինը չի։ Այ աղջի, ես լավ գիտեմ թե դու։ Թե դու։ Հիմա, ատենց ա, չէ, մեկ հետ որ աշխատում ես, սա գիտեն թե դա մարդը դա։ Միրոպե, ուզում եմ տեսնեմ, այս փարագներ, փարագ-փարագներ է, հա խոշորը որն է։ Անեի, խոսելու համար մեկ ես, անեի, դու անեի, քիչ ես բանը, ինձ ու տեղը ինձ չխոսացնեի, հաչացնեի իրեն, էտա։ Հետո մի հատ է կարելի ասես, գե լավ թրթեք, սա լավ ես փրթում ես։ Լավ, դու շաունակի, ես մեր սիրելի հետևորդին ասեմ ինչ եմ անում։ Վերցնում եք թավան, վառում եք գազը, սկզբից տապակում ենք սոխը բանի հետ, բազուկի և գազարի հետ։ Ասեմ ինչու եմ ձեթով անում, որովհետև հետո կասեմ թե ինչի եմ ձեթով անում։ Հասկանում ես, որը հիմա որ կարակով բանով անեմ, ասա, կարակով անեմ, լավ չի ստացվելի, որովհետև հետո ես ենք գցելու այդ որ ասես այդ ինչ հաբաման խոզի սալա, լավ խոսենք հլա։ Ահա։ Ես ինչքան հիշում եմ, նենց տատական էլի բորշը։ Ահա։ Սոխի հետ ալուր չեն անում։ Չէ։ Ես չեմ սոխի հետ ալուրը ո՞րն է, պաչիու ո՞րն է, ցավը տան, սոխն ուրալ, դեպիս հոպ այս անում, սենց, ահա։ Ահա։ Սկավ, բայց ես դուք չեմ հիշում։ Ես դուք եմ անում։ Լալա ջան, էլ ինչ ես հիշում։ Մի քիչ պատմի քո աչքով։ Չի, էլ ինչ պատմեմ, բայց հալավ, ես ուրեմն ուրիշ տեսակ եմ սարքում։ Դու ես խնդրում եմ հիշես։ Բայց ասեմ գախտնիկ, հա։ Ահա, ասա։ Իմ բորշը, իմ փեսան շատ է հավանում։ Փեսան չհավանի կտաս գլխովը փաշի։ Ով ասա, կյանքում չէ։ Ոչ, եւ ասեմ, ինքը ինքան ճշմարտախոս է, որ կասեր ինձ դուր չի գա։ Հակառակը, երբ ես ասում եմ, ի սարքեմ, ասում է բորշ։ Դե հիմա ես ես բորշը որ սարքեմ։ Հա։ Կտաս փեսայիդ, դա կլինի զոնքաճի բորշ։ Իսկական։ Կլցնես կտանեմ։ Իսկական, իսկական կլինի զոնքաճի բորշ։ Այսինքն խառնում եք եւ թողում եք մի փոքր տապակվի։ Սերգեյ ջան, նենց էս փչացրել, որ ես ինչքան ուզեցի ուղղել չկարողացա։ Դու, հա։ Դե դա հիմա։ Ես նույնիսկ չկարողացա փրկել սա։ Այնուհետև մենք արդեն ունենք եփած միս։ Ահա, ուրեմն սոխ առած, հա։ Սոխ բազուկ գազար։ Սոխ բազուկ գազար։ Հա, սա արգանակն է, այսպես ասած։ Ես մի քիչ արգանակի ջուրը մի անգամ դու թափել ես, թե չէ։ Այնել ոնց։ Հաստատ չէ։ Իարգե, իարգե թափել։ Նա, նո, դե դա պարզա, կամ բաներ, որը ոչ պարզա, ժողովուրդ ջան, արգանակի ջուրը պիտի մի անգամ թափես, ասենք ես ով այդ բուլ թեղավ, կապը պիտի հավաքես, դա ասա իժու պանյատնա։ Այո։ Ահա, հիմա այս ամեն ինչը, ինչ որ դուք տեսնում եք, դե այս խոշոր բաները կարելի է մեջից հանել։ Ջոկեմ, այսպես նստեմ մեկ-մեկ, մաներ, մաներ, ջոկեմ։ Ժոմոխրոտիկը չես, այո։ Բայց ինչ անել, ո՞նց անել։ Այս մեջը։ Ամենալավ կտորն է։ Արգանագին մեջ գլցնես, այո, գաղամբը։ Այսինքն բոլորը իրար հետ։ Հա, այս սրանքը լավոր իրար հետ։ Ահա։ Սրանք մի քիչ ուշ է փողան, էլի, հասկանում ես։ Օրինակ դու այս բաղադրատոմսը որտեղ ես նայել։ Ես նայել եմ ուրեմն, համ ինտերնետում եմ նայել, համ էլ ինքս միշտ ինչ-որ իմպրովիզացիան եմ, մի բան ավելացնում եմ։ Ես ասեմ, մի անգամ ինտերնետում նայեցի, թխվածք էր, մի հատ թխեցի, ես չգիտեմ դրանից պինդ քարը երևի ավելի փափուկ էր, քան ինտերնետով այդ բաղադրատոմսը, որ ես ուրեմն լավ ռեցեպտ չի եղել, Լալա ջան, ուրեմն լավ չի եղել։ Ահա եւ բաղադրատոմսը, մարդկամի լացնա գալի, մարդկա դա դիցանա գալի։ Էնպես որ այդ եմ անում, հետո դե կուրս ունեմ, դասավանդում եմ։ Կանաչին կտրի, քիչ։ Հետո դե ասում ես խոսի ինչ ասեմ։ Ամ խոսա, ամ կտրի։ Դու էլ օքին ես, այդ տղամարդը չի կարող մեր գործողություն միասին անի։ Կանայք կարող են։ Իմի այնքան հետաքրքիր է, տղամարդիկ այնքան իրանց կյանքը հեշտացրել են։ Մենք երկու գործողություն չենք կարողանել, բայց դուք կարող եք։ Ու մենք էլ ինձ մեզ լավ ենք զգում, որ մենք երեք գործողություն կարողանում ենք անել։ Ու բայց իրական տենց է, հա, լալա։ Ո՞վ ասավ։ Ես։
Բայ ձեզ հակառակը։ Ես ինչ սովորեցի, համ մի բան անեմ, համ երկու բան անեմ, դեզ չքան ժամանակ։ Չէ, բայց ամենաունիկալ, օրինակ ինձ թվում է աշխարի բոլոր տղամարդիկ այդպես են, չէ՞։ Ասենք թե ասում է աղը որտեղ է, չէ՞։ Աղը միշտ դնում ես դու դարակում, աղամանի մեջ։ Չէ, աղամանի մեջ ու դիմացը, բայց այդ օրը դու սխալվել ես, աղամանը մի քիչ աչ ես դրել։ Ու չի տեսնում։ Ես էլ եմ տեսնել, լավ է։ Բացում է ու նայում է ուղիղ դիմաց համս, ասում է դիմացը, դիմացն են գնալու։ Ասում է, հա, ասում է մի քիչ աչ չես կարող աչքը։ Նա հավորը գիտես որն է, ասում ես այս բանը որն է, ասում է սարնանում է, բացում ես չկա, բացում է դրան վրա։ Հա, բայց սարնանանում է, չէ։ Հա, բայց դրան վրա է, դժվար է ասես սարնանի դրան վրա է։ Ուրեմն ժողովուրդ ջան, ասեմ, նաև այս տարի մի քիչ բանը տարբերվում է տատիների բորշերից, հա։ Այ ես հիմա ես կարմիր քաղցը բիբարը կդնեմ, այո։ Եկ գցեմ էլի այս սրա մեջ։ Մեջը լստում ես։ Ահ, կարմիր բիբար, հեսա, այ սրա մեջ։ Հա, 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 հա։ Կարմիր բիբար։ Ահ, կարմիր բիբար։ Ահա, հենա։ Այսրանք, այսպես գցում ես մեջը, հա։ Բասի, բասի, բասի։ Ինչքան, մի թեյի գցար։ Դե հա, էլի, լավ կուս։ Ահա։ Ահա։ Կարմիր բիբար։ Իսկ ես մյուսը ի՞նչ է։ Այսա։ Եվ գիտես ի՞նչ է, դա խմելի սունելի է, հետո սուանսկի, ահա։ Էս էլ լցնեմ։ Հա, իհարկե, իհարկե, հա, իհարկե։ Էդ է լցրա։ Այսպես։ Այս հոտը շատ լավն է։ Շատ, շատ։ Այս է դնում լավ է։ Այս խառնածը դուրս եկա մի քիչ այնտեղ լցնեմ։ Հա, լցրա, հա։ Բայց շատ չանես, մեջ աղ կա, է։ Շոտորից։ Բայց չտեսավ։ Մի քիչ ձեթ ավելացնեմ, ինձ թվում է քիչ է։ Իսկ կանաչին մի քիչ, իսկ ռեհան անեմ, ռեհան անեմ։ Այս աչքիս մի ճուղի։ Ռեհան, ինձ չի թվում, որ սա ռեհան ա ուզում։ Չի դրած է էլի ուղղակի։ Ռեհան մի քիչ ագրեսիվ։ Ագրեսիվ Սամիտ անտանը։ Սամիտ հալեցի։ Ագրեսիվ համուն էլի ռեհանը։ Հա, չորած, օրինակ չորացած ռեհանը շատ համով կլինի։ Շատ, բայց ուղղակի բորշի հետ կարող է չսազի, ինձ ասում, չգիտեմ։ Ուզում ես գցենք տենան կայքես բան։ Չէ, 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 ես գո, սա քո ստեղծագործությունն է։ Հանկարծ մի բան են չստացվի, կասես, այ, էսա։ Հա, յանի քիչ հաչացող ունես վրետ, ես եմ դիասեմ։ Հա։ Հիմա մեր արգանակի մեջ արդեն կա մի քիչ աղ, ես այդպես եմ լսել։ Ես հասկացա, որ ես կարողա շատ արեցինք, թե չէ։ Չէ, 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 չէ։ Չնայած բազուկը բան աղ շատ են սիրում։ Հեսա փորձեմ։ Եթե կա, էլ աղ չեմ ավելացնի։ Կա։ Կա։ Հա, հա, կա։ Էլ չեմ ավելացնի, աղ էս էլ փակենք, թող դանդի։ Իսկ բան էս տոմատի մածուկը։ Տոմատի մածուկը վերջում գցենք էտա։ Իսկ սա սա լրիվ առանձինա տեսը մի ինչ ենք անում։ Ես կարծեմ, ստեղ կարելի է մի վարկյան հավաքել, բայց մինչև հավաքելը արի մի բաժակ բան խմենք եւ հիշենք մեր հովանավորներին։ Ուրեմն մեր հովանավորն է ծրագիրին։ arliam.com կայքը։ Որի միջոցով կարող ես պատվիրել այս դուր գինիները, նաեւ օդեվի բրկողիները, օդեվի կենաց ջուր ֆրանսերեն։ Եվ բաներա այ հայկական բրենդին, հայկական բրենդին, այո։ Էտա, դա կարաս պատվիրես, իսկ քանի չես պատվիրի, կարաս մեր հովանավորի հաշվինը մի ուզեմ քեզ մեր բացեմ մի հատ խմել։ Հա, բայց ես ղեկին եմ, ոչինչ։ Քիչ ես խմելու նախ, ով ասում խմենք տրակենք։ Լալա ջան, կենացը։ Շատ ուրախ եմ, որ եկար ինձ հյուր։ Ժողովուրդ ջան, ինչի համար է լիմոնը, ասեմ։ Լիմոնը բորշի մեջ։ Լիմոնը բորշի մեջ։ Լիմոնը բորշի մեջ։ Այս լա մեջ քամում ես, ասա ինչի։ Չգիտեմ, այ չգիտեմ, բայց ինչի։ Ո՞ր։ Սա չսևանա։ Դե չէ սևանում է։ Բայց նայած, գիտես երբ է սևանում, մի գախնիկ էլ ասեմ, ես նկատել եմ։ Երբ որ ես բորշի մեջ գցեցի մի անգամ լոլիկ, ուհու, սևացա։ Հա մինչ այդ կարմիր էր։ Լոլիկ մի գցեք, մի քիչ անախ ասեն կարելի անջատել։ Ինչի սևացա, թե որ լոլիկը կարմիր է։ Հայր։ Դե կարելի անջատել արդեն, որովհետև արդեն լավ փափկել է, շատ պետք չի եփի, որովհետև ստել է եփելու հլը։ Ահա։ Մի քիչ լիմոնը քամում ես մեջ։ Ու ինքը կարմիր մնում է։ Այ ասում են։ Հիմա կփորձենք, բայց շատ չեղավ։ Վերջ։ Փակում ենք։
Վայ, ես ինչ համով հոտ է, բայց իսկապես։ Շո, մի բան ասեմ, գազի տակը չեմ վառել, ձեն հանել իրեն տնաշ են։ Ատենց ա, լալայինով որտես դումա, խել է գնում աղոր։ Բայց… Ուրս, ուրս։ Ես էր ասեմ ինչի չի երում ես, երացած ջուր էր։ Դնենք, լավ, ոչ ինչ, մոնտաժով կկտրենք եսի։ Չէ, մի կտրեք, մոնտաժով ես մասը չկտրես։ Լավ։ Խնդրում եմ, որով տեսա բնական հաղորդում է, չեն հենց պուպուշ բան մի արեք սարկեք սիրունացի։ Ես կարծում եմ պետք է մի փոքր մագրություն անել։ Ուրեմն դե բնականաբար որտեղ որ կամիս պետք է դափն ու տերև, ես գցեցինք ստեղ եւ իհարկե բան։ Ոնց է դու հայերենի մեծ մասնագիտես, դուշիստի պերից, ոնց է հոտավետ։ Բիբար, հա։ Բիբար, դες մի բան էլի։ Սևակլոր։ Սևակլոր բիբար հոտավետ։ Այո, ես էլ պետք է ամփոփանք ցենք մեջը։ Վերջ։ Իսկ հիմա որպեսզի տատիների բորշից տարբերվի, որն է բանը, այսպես խայծը, այսպես ասած։ Ահա։ Դες ինչ եմ անում ես։ Վերցնում եմ այլ տեղերով փոխվենք, լավ ջան։ Արի։ Բլենդերս ներա, էլի։ Այս հետաքրքիրը։ Ահա, վերցնում ենք մի քիչ սալ։ Բայց լավն է, տեսքը շատ համով է երևում։ Բայց ես պիտի համվի, որովհետև մեզ պետքա մաքուր սալա պետք։ Այդ համով տեղը հանում ես։ Այդ համով տեղը դա կուտենք։ Կորած տեղ չի, կատու էլ ունենք ստեղ, բան, էլ ուր ես։ Ինչի կատու, մարդ չի ուտում սա։ Մարդ, մարդ ուտում, այդ հիմա կատուները մարդ չեն։ Ավելի լավն է։ Ավելի լավ 100%։ Ես որ կատու շատ եմ սիրում։ Ընդհանրապես կենթանի։ Ահա։ Շատ, էլի։ Եվ վերցնում ենք սխտոր։ Բայց դու նկատել ես, ովքեր են ամենաշատը քննադատում, ովքեր ոչ մի գործ չեն անում։ Հա, այդքան բայց հատերական քննադատ են ջան, չէ՞։ Գալիս ես գլուխ արտուկել։ Ոչ միայն հատերական կյանքում էլ ամենաշատը քննադատում։ Ինչ սխտոր ենք անում, ժողովուրդ ջան, կարելիա գլուխ սխտոր, բայց այս պերիոդը անպայման պետք է այսպեսի սխտոր լինի։ Չէ, համով է ուղղակի։ Գլուխ կարա լինի, ուղղակի գլուխ չկա, խանութում չկա գլուխ սխտոր, զարմանալի է։ Չէ, բայց սա ավելի համեղ պետք է, կարծում եմ սա ավելի համեղ է լինելու։ Կարող է։ Հաստատ։ Ահա, էս է կտրտեցիք սենց։ Ահա, հիմա վերցում ենք բլենդերը։ Բա։ Ես դրեցինք ստեղ։ Իսկ առանց կտրտելու չէր լինի բլենդերը։ Դժվար է ալում, ինչի՞ մա։ Չէ, ասենք թե չես մանը չկտրտել, մի քիչ։ Դե բլենդերը կարող է չբանանի, չբլենդի։ Լսնում ենք բլենդերի մեջ։ Այսինքն սարքում ենք յուղ, հա, իրեն, այսպես։ Սարքում ենք մոտ կաշա է ստացվում, էլի սրանից։ Հիմա, որպեսզի ավելի լավ հարվի էս ամեն ինչը, մի փոքր ավելացնում ենք ջուր։ Սարը։ Սարը չի, սա երացած է արդեն։ Ա։ Եսպես։ Ուրիշի համով հոտա գալի։ Բալը ուր ես։ Էսա։ Կարող ես այս օրվանից սկսած սկսեմ բորշը շատ սիրել։ Հալա ջան, դրա համար եմ քեզ կանչել, որ հատու բորշ եմ անում։ Գնացինք։ Ա, էսա։ Ստացվավ։ Չի դա քրքիր։ Կարելի է մի հատ հոտ քաշեմ։ Իհարկե։ Ինչ համու է։ Բա, չխմենք հանգած, հա։ Էս ամեն ինչը ժողովուրդ ջան։ Լցնում ենք մեր ճաշի մեջ։ Այդ մսի վրա արգանակի վրա։ Այն մեջ մնաց էլի, թե չէ։ Հա, մի փոքր մնացել է, հա։ Կարելի անել այսպես։ Լավ, ես էլ պահեցինք։ Եվ, քանի որ արդեն կարտոֆիլը եփած է, ժամանակն է որ լցնենք ամենակարևոր ինգրեդիենտը, դա մեր պատրաստված, այսպես ասած, հիմա հասկացալ ինչի կարակով չարեցի սա, որև արդեն ինքը յուղոտ է, մեջը սալ կա, էլի, հեչ պարտ։ Նայ, մսի արգանակը ինքը արդեն բանա, թանձրա։ Ա, միսի շատ յուղոտ չեր առանձնապես, բայց եթե կարակել անեի, կարակել անեի ու բանել անեի, ասա, սալն էլ գցեի, շատ յուղոտ կլներ։ Չի, մի հարցա, մի ջուր չես ավելացնում, թե ինքը պետք է թանձր լինի։ Ավելացնում եմ անպայման։ Սովորում եմ էլի ընթացքում, համ էլ նոր բան ենք սովորում։ Հա, բայց ինչի՞ եմ արեմ կանչել, դրա որ սովոր գյորը չեմ տանում։ Տակ ջուր բերեք, ժողովուրդ ջան։ Սա վերցրու։ Մի փոքր ջուր ենք ավելացնում, ժողովուրդ ջան, որ
մի քիչ ջրիկ լինի ճաշը, բանա էլի դե ջրիկ ճաշա բորշը էլի բան չի։ Շիլա չպտի լինի։ Հապկա, իսկ կանաչին ամենավերջում, քիչ չի կանաչին։ Կանաչին ամենավերջում։ Նորմալ է, քիչ չի։ Չէ, քիչ չի։ Լալա ջան, ինչ ներկայացում ես հիմա անում կամ խաղում։ Հիմա դես COVID-ը որ սկսվեց։ Շատ լավ ներկայացում էր, թեթև սոլիկ մարդասպանը, շատ լավ կոմեդիա էր։ Բայց COVID-ի պատճառով փակվեց, հետո 2020 թվականը եկավ, հետո եկան մեզ համար շատ ծանր ժամանակներ։ Ներկայացման վախ չէր։ Այո, բացարձակ սիրտ չունեինք նույն։ Սիրկի մեջ էինք, ես կասեմ, սարսափելի էր, այո։ Եվ այդ սիրկի կրկեսի մեջ սիրտ չունեինք բան անելու։ Ես այնքան եմ քեզ հասկանում, չես պատմի, ես էլ պարալիզացված պարկած եմ եղել մի քես տարի։ Ես կարծում եմ արդեն համարյա մեր բորշը պատրաստ։ Գիտեմ, ժողովուրդ ջան, տեսակ տոմատ չարեցի։ Կարմիր, կարմիր, նայ, արժի տոմատ անել։ Չէ, բացարձակ չարժի։ Տոմատը կարող է ինքը համտա, բայց ինձ թվում է համեմունքներ ենքան շատ են։ Ինքան համեմունք։ Ես ի՞նչն եմ ափսոսում հիմա, որ։ Ես ի՞նչ եմ ափսոսում։ Բեմական, բեմական։ Ես ի՞նչն եմ ափսոսում։ Ես ի՞նչն եմ ափսոսում։ Այո, գնացի հիմա։ Որ դուք հոտը չեք զգում։ Ոնց ասեմ, որ հոտը ազգակ ժողովուրդ ջան, իսկական սա մի մի այո, բույրը ուղակի մի չնաշխարիկ բույր է, որտեղ այդքան ինգրեդիենտներ լցրեցի մեջը։ Շատ համով սա այն հասարակ ավանդական բորշերից տարբերվում է, էլի սա չենք բորշը ուղակի դրեք քալամը բան արե, լցրե ու մսի հետ էփել, չէ։ Սա տեսակ ինչքան բան լցրեցին։ Եկեք հիշենք, թե մենք ինչ ենք օգտագործել այս բորշի մեջ։ Դե ավանդական բորշի այենք, որ ասում են, հա, բազու գազարմիս, այդ պարզա, բայց ավելացրել ենք հետո խոզի սալ բլենդերով եւ սխտոր։ Այդ ամենը բլենդերում ես, նաեւ կանաչի, հա, դե կանաչինը գիտես բանով է, բացի բանից, ռեհանից, ռեհանից այո, ամեն կսազի, հա, ամեն բան կարաս, համ մաղադանոց կարա լինի, համ սամիտ կարա լինի, ու մեկ ուկրոպը ոնց էր, ուկրոպը, չէ, մի րոպե, ուկրոպը սամիտ, հա, դե լավ, սամիտ է, հա, չէ, այն մեկը որ ասեցի, ես ցիտրոնը, ռոզմարինը, չէ, որ ասեցի ոնց էր, կինզա, կինզա, հա, այդ մի խոսքով ինչ որ ունենք խառը կանաչի մեջ, հանում ես մեջից բանը, բազիլիկա, այսպես ասած, ռեհանը, հա, մնացածը կարող ես անել։ Բայց չորացած ռեհանը վարճի։ Չնայած չորացած ռեհանը, որ գցես էլի վարճի, ըստ համի, եւ ավելացում ես պարզա, կարմիր բիբար, սև բիբար, ավելացում դափնուտերև, առանձնան բորշինում, ավելացում ես նաեւ մանանեխը, վերջում։ Բալաժի։ Նաեւ բանը ավելացնում ես, բանը փոքրիկ են, լավ են հոտավետ բիբարներից, սև, հա, դուշից դիպի։ Դու մոռացար կիտրոնը, որ կիտրոնը ան երբ որ առանձին եփում ես այդ բազուկը եւ գազարը եւ սոխը, վրեն անում ես, որ պիտի չսևանա։ Այ եթե ես հիմա անեի առանց կիտրոնի, սա չէր կարմրի, սև-սև էր լինելու ինքը։ Իսկ դա անում ես, չէ, սպիտակ էր լինելու, ինչ սև, բուրշի սևանում է։ Բանից այս բազուկը սևանում է, երբ որ կիտրոն չես անում։ Փորձած բանա, մի քիչ պետքա կիտրոն մզես։ Իմը սպիտակում է։ Այդ քոնն է սպիտակում, իմը։ Ուրեմն լավ չի, որ սպիտակում է, լավ չի, որ սևանում է։ Լավ, որ բորշի դու։ Այո։ Այո։ Եվ հենց այդքանը սիրելները շատ, ասենք համովալում։ Արի քեզ քո նվերները տանք, իսկ մենք խնդրենք, գիտեք ինչ, արդեն պատրաստ է, մեզ են խոր ամաններից, խորը գթալներից բերեք, մինչև ես լալային կտամ նվերները։ Ինչ ուզես տես կտամ։ Ես ուզում եմ այն գինը, այն ծայրին։ Այն ծայրինը դա, այսպես ասած, ռոզն է, այո, վարդագույն գինի, բոլոր կանայք սա են, սիրում եմ, իրականում իսկապես լավ ճաշակոնը։ Օպա, էլ։ Դե ես էլ չէ, դու էիր խոստացել։ Համար, ամուսնու համար մի բան եկա, սպիտակ։ Էլի գինի թե արաղ մարաղան, ոչ թե։ Ոնց ուզում։ Արաղ, ինչ արաղ։ Ամուսին ինչ ա խմում։ Ինչ պատի։ Չի, չի, չի։ Չի խմում։ Սլանյոնկու բորշը ինձ նливать։ Այ բանամ, չի խմում։ Նա դե ինչ չգինեմ։ Ժողովուրդ ջան, գժվել այս արդեն։ Արդեն չկա, ոչ գտա։ Լավ, ապ չկա, չեմ ուզում, չեմ տա։ Չէ, գինին տուր։ Գինին տա, սևը տա, սպիտակ։ Ո՞վ էր տվել, վկաներ կան, չէ։ Ես չեմ ուզել։ Օքեյ, սպիտակ ամուսնուդ համար։ Նաև մենք ունենք տեսակ ստուդիո։ Սա գիտես ինչ է։ Ու գտա ստյուխրաս։ Մի անգամից ասեմ, ուրեմն սա տեսակ ստուդիոն է, որտեղ որ կարող ես ֆոտոսեսիա անել։ Այո։
գնաս ընտանիքի հետ ամուսուդ հետ կամ չգիտեմ մոմենտ ուզում ես էլի մարդ ես հիմա կամ մենակ այո եւ ասես կա այս միացես նկարեք միացես նկարեք միացես նկարեք միացես հասկանում ես դες նկարվես կպցես պատին կամ կցես Instagram սա տրակ են լալա ես ուղակի այդ տրակելու մոմենտն էի պատկին սայք ես լալա ջան Այսքանից։ Եվ այսպես մեր բորշը պատրաստ է։ Անջատում ենք։ Այ։ Խնդրեմ նայ, բացեն։ Սիրեթե մորդեն դա լսեք գույնը, հոտը, բույրը։ Ոխ։ Այս է բորշը։ Բայ, կանաչին մորոցը, լսի։ Վերջ։ Հիմա նայիր։ Ունեն թթվասեր եւ ունեն գարչիցը։ Երկուսն էլ ա։ Կարելի է երկուսն էլ անել։ Կարելի դա դից մեկ անել, կարելի վաֆլի չանել։ Ես ունեմ գարչիցը, շատ եմ սիրում, բան, մանանը։ Իսկ կարելի է առանց որևիցե բանի մի հատ էս համը փորձել իրա բնական։ Դա չկա։ Թե որովհետեւ գարչիցան կարող է ինձ խափի, էլի։ Հա, էլի, հա։ Փորձի։ Ես եմ ասում։ Տակցի։ Չէ, ես եմ ասում։ Բայց քեզ քիչ էս լծրի։ Ոչինչ, լուր էս։ Դրանք եթե դասեմ հացն ենք հլա։ Հլա։ Գասի տակ, հա։ Չէ։ Շատ լավնա։ Բա։ Ոչինչ, խարաշո։ Լսի մտածում եմ սմետան լցնեմ թե չլցնեմ, թե մի քիչ ունենց ուտեմ այդ չլնեց։ Կարծես, ոչ մի քնի չկա։ Լսի, թող չնկարեն էլի, թե չնից կտացվի որ մենք ուտում ենք։ Լիմոնի համը զգում ես։ Չէ, բայց շատ համը։ Ես զգում եմ։ Հա։ Հա մի փոքր կա։ Լիմոնի համա։ Դե մի փոքր ստա բան ա եղել, այս պիկանտի համա դա։ Ու լավ է թող անջատեն կամերաները մայր։ Չէ, թող ենք ուժը դա դուրս։ Ես մի քիչ ես մեր բան կանեմ։ Ես մի կուլտուրական երևի թող չտեսնեմ։ Ոնց դա կուլտուրական մատի քաթին։ Ես չեմ հասկանում, Իրանը դրել է իմ sense առաջա դրել է մի րոպե։ Հավատ տանեմ, դիր ինքն է սպասարկում, ակամա ձեր գերին եմ ես, համ ճաշ եպ եմ, համ ես յուր եմ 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 եր, չէ, ամբողջը դրել այի մարաջ։ Ոնց որ սկսում ենք նենց լավարդում եմ, մենք բոլորս յուր ենք այս կյանքում։ Մեր այն անցավոր փուչորից։ Փուչորից, ոպես գնում, գալից բան եւ այլն։ Անց ենք գնում, մեր անցավոր փուչորից։ Մոռացա ոնց։ Մի երկու բաժակ խմես, բաբշե կասես էտի բանն ա գրել։ Չգիտեմ։ Շիրվան զանդե։ Ռադինսկին։ Ժողովուրդ ջան, ինձ սկանեմ։ Այո։ Շնորհակալություն, որ եթեում եք։ Մեզ այդ հաց եք ուտում, կարող եք նույն բանը սարքել։ Այո։ Ժողովուրդ եք ավելի համով սարքել ինձանից։ Կարևորը որ ուտեք ձեր սիրած մարդկանց հետ, ձեր ընկերների հետ, ձեր ընտանիքի հետ։ Հարամ մարդու չի ուզում, էլ զորով չի, չէ՞։ Նույնիսկ հարամ մարդուց առնել էլ ոչ մի բան չի կարելի։ Հələ գնա, այո, գնա հələ շուկա նայիր, եթե այդ մարդը դուրս չեկա։ Մի առ։ Ոչ մի բան չառնես իրեն։ 100%։ Համաձայն ես։ Իսկ դա ցանկանում եմ։ Բաժը դրամատուրգիա եւ առողջություն։ Աստված դեզ։ Բայց ախորժա։ Եկե։ Ես դեռ եմ։ Ու, ես հալվա։ Ո՞վ է դա։